Այս առաջի տարին չի, որ այտենց է լինում։ Այսի, Ու այս ամբողջ գարաժի պատով ջուրը հոսում է մինչև ուստեղ։ Իսկ այս խմելու ջուր է, թե Խմելու կոյուղա ջուր է, այո։ Այսինքն Ասել է, էլի, իսկ արդեն մաքուր մի ջուր է։ շաբաթից ավել է։ Իսկ ինչ որ տեղ դիմել են։ Ինչպես։ Ինչ որ տեղ դիմել են բնակիչները։ Բնակիչը մենք ենք, առաջինը մեր գարաժն է, ջրի մեջը կորած, ու եղած մեջի բաները սա փչանում է։ Վիոլա ջուր ենք անդրադառնում։ Ու ինչ պատասխան են տալիս։ Ուղարկենք։ Ու չեն ուղարկում մի շաբաթ։ Դե կագույցից է։ Բա ինչ եք պատրաստվում անել այդ դեպքում, եթե Չեմ իմանում։ Չեմ իմանում։ Ամուսին էլ վատ, առողջ չէ, տենց ինքը չի կարա դուրս գա։ По-моему. Տեսնենք։ Վայրկյան։ Ահա, վիճակը։ 7 օր է, այսինքն այս ջուրը սենց հոսում է։ 8 օր։ 8 օր։ Այստեղ մի քանի հոգի նշեցին նաև, որ դիմել եք մի քանի տեղ արդեն, բայց որևէ Մի քանի տեղ որն է, օրը 10 հոգի զանգում է, քաղաքապետարան զանգում է, Պիոլա, որտեղ ասես զանգում են, ոչ մի բան։ Գալիս են մի քանի հոգի, սենց կայանում են, նայում են սենց ու եթում են, վсё։ Եղած չեղած։ Լուծում չեն տալիս։ Բայց նման դեպք էլ եղել է, նշեցին, որ անցյալ տարի էլի այս խնդիրը եղել է։ Հա, բայց վայրկյանական էդ լուծել են այդ հարցը։ Բա ի՞նչն է պատճառը, օրինակ, որ հիմա Չգիտեմ, գալիս են, նայում են, չգիտեմ ով են, ինչ որ մարդիկ, որոնք ոչ մի բանից անտեղյակ են։ Իրանք ոչ գիտեն ջրերը որտեղ է եթում, որ տրուբեն որտեղ է, ինչը որտեղ է, ինչ պետք է անեն։ Իսկ դուք տեղյակ եք ինչ ջուր է, թե դուք եք տեղյակ չեք։ Դե չգիտեմ, ես չեմ կարող ասում, բայց վրոձ կանալիզացիա չի։ Նայ հոտ չկա։ Ասացին նույնիսկ խմելու ջուր էլ կարող է։ Դե երևի, այն ЖԵԿ է խոսացել, ասում է բան է, խմելու ջուր է դա գալիս։ Ես ինչ որ աբսուրդ է, հալստան է։ Մնացած գարաժները, ասենք թե ստեն պատնաթրջը, այնտեղ կատկտում է, բան, այս կողքինը ամենասաղ ջուր լցվել, ոչ մի 5-6 գարաժ, ոչ եմ վատ վիճակում են, տենց ասեմ։ Իսկ ամենավատը էս է։ Հասկացա։ Իսկ այստեղ հույս ունեք, որ գոնե փոխհատուցում կտան այս ամեն ինչի համար։ Մենք հույս ունենք, մեզ պետք է կդրեն գոնե։ Կդրեն, ջրից պրծնենք։ Իսկ ջուրը տեղյակ եք, որ հատվածից է հենց գալիս։ Երզնկյանից է, բայց որտեղից է, չգիտեմ, որտեղ պատի մեջով է սա գալի։ Այսինքն տեղը Առաջ էս բան չկար, կատկատում էր, իսկ հիմա չռում է պրոստը։ Դե ինչ է, ջուրը խածատում, ինչ քանդում է սա։ Քանդելով գալիս է։ Իսկ անդադար հոսում է, թե գոնե մեկ-մեկ կանգնում է։ Չէ, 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 անդադար։ 8 օր անդադար հոսել է։ Առաջ թեթև էր գալի, հիմա ինչ կամ գնում է, ավելի ուժեղանում է։ Դե երևի բացում է տարածքը ավելի արագ։ Ասում է, վադը կամին տոչիտ։ Տենց է, ինքը քանդելով գալիս է, ջուրը, պետք է քանդի։ Իսկ ինչ որ այս պահին, քանի որ ես նկարահանում եմ իրականացնում, ինչ որ մեկին դիմելու, այսպես ասած, համար կուզեք ինչ որ բան ասել։ Ինչ ասեմ, թող մասնագետ ըլնեն, կարանան մի բան հարց լուծեն։ Իրանք մասնագետ չեն, իրանք եսիմ ով են։ Գալիս են, սենց կանգնում են, մի 8 հոգով սենց նայում են, հա, ջուրը գնում է։ Բա հետո ինչ։ Որտես նայեցիք, մենք էլ ենք նայում։ Սաղս ժողովուրդը նայում է, 240 բնակարան է, նայում է, որ ջուրը գնում է։ Հետո ինչ։ Դուք էլ եկաք նայեցիք, ինչ փոխվեց։ Ոնց որ ձեռ առնեն մարդուն։ Բայց խնդիրը ինչ հիմնականում ինչ որ մեկին որ կարողանան կանչել։ Դեպք էլի նման եղել է, որ պայթի կամ չգիտեմ ինչ Չէ, չեմ տեսել։ Հա, ոնց որ առաջի անգամ է, այս խոսում է։ Իսկ ոնց հասկացանք, ջրի հոսքը բավականին երկար էր ու գրեթե ողջ փողոցը վերցրել է։ Այսինքն մի շաբաթ այսպես գնում է։ Հա, երևի էլի, երևի կոնկրետ չեմ կարող ասել, Իսկ ավելի քիչ է։ Իսկ տեղյակ եք, ինչ որ մեկին դիմել են կամ եկել է ինչ որ մեկը։ Ես կողքի շենքից եմ էլի, չէ։ Բայց շատ է խանգարում, խոչընդոտում աշխատանքին, այսպես ասած, անցնելուն։ Բնականաբար, ոնց հասկացա, խմելու ջուր է, էլի։ Հա, ամեն դեպքում ջրի կորուստ է։ Դե չէ, խոչընդոտել է, ջրի կորուստ է, էլի ամեն դեպքում։ Ափսոս է։ Բայց չգիտեմ ում է պատկանում։ Սրանք մենք